Այսօր Արցախի ժողովրդին, այսպես ասենք, Հայաստանի կառավարությունը երկու ճանապարհ է առաջարկում. Ընդունել Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն, ինտեգրվել և փախստականի կարգավիճակ, որով կգտնվեն Հայաստանի Հանրապետության ժամանակավոր պաշտպանության տակ. Նախ ինտեգրման մասին, այդ դեպքում ըստ ձեզ հնարավոր է լինել ու պահպանել գոնե արդեն կայացած կառույցները, օրինակ Արցախի պետական համալսարանը, ինտեգրացիայի դեպքում մենք չենք կորցնի նաև մեր ոչ նյութական արժեքները։ Արցախցիները Հայաստանի Հանրապետությունում հյուր չեն, սա նաև արցախցիների հայրենիքն է, որի անվտանգության համար նաև 30 տարիների ընթացքում արցախցիները համապատասխան ծառայություն են իրականացրել, համապատասխան դժվարություններ են կրել և Հայաստանի Հանրապետության ժողովրդի հետ համատեղ ապահովել են մեր ընդհանուր հայրենիքի անվտանգությունը։ Եվ այսօր խոսել, որ մենք այստեղ պետք է պահպանենք մեր ինքնությունը, դա բնականաբար մենք պիտի պահպանենք և ինձ թվում է նաև Հայաստանի իշխանությունները և մեր հայրենակիցները ամեն ինչ կանեն, որ այդ ինքնությունը հնարավորություն տա մեզ պահպանել։ Իսկ փախստականի կարգավիճակի մասին ինչ կասեք, նման այս որոշումները ձեզ հետ քննարկվել են։ Ոչ, այս որոշումները մեր հետ չի քննարկվել և ինձ թվում է այդ կարգավիճակի հարցը շատ է քննարկվում, որ լինելով տարիներ շարունակ կրելով Հայաստանի Հանրապետության անձնագիր, այսօր մենք ունենք այդ կարգավիճակը։ Ինձ թվում է առաջիկայում Հայաստանի Հանրապետության պատասխանատուները կտան հիմնավոր պատասխաններ այս հարցերի շուրջ։ Շատ է խոսվում այն մասին, որ Արցախի Հանրապետության բյուջեն դատարկ է, որ մինչև ձեր պաշտոնավարումը ամեն ինչ բաժանված էր, պետական գույք, մասնավորապես մեքենաներ են սեփական աշնորվել, սեփական տարածքներ են վաճառվել պետությանը, ըստ տարածվող խոսակցությունների անգամ փաստաթղթերը վարվել են այդ ամենը քողարկելու, հետագայում պատասխանատվությունից խուսափելու համար։ Ինչ բացատրություն ունեք այս ամենին։ Ինչ վերաբերվում է բյուջեն դատարկ լինելուն, մեր գանձապետական ծրագիրը այնպիսին է, որ ցանկացած փոխանցումներ, ցանկացած գործարքներ, որը իրականացվում է այդ ծրագրերի միջոցով, որը չի համապատասխանում մեր օրենսդրությանը, չի կարող իրականացվել։ Նաև տեղյակ եմ այն հայտարություններին, որոնք հնչում են նաև մեր քաղաքացիներից, ես կխնդրեի նաև Հայաստանի Հանրապետության ուժային կառույցների և համապատասխան արմիներին նրանք ընդունել որպես հանցագործության մասին հաղորդում և զբաղվել դրանով և պարզել իրողությունը։ Ինչ վերաբերվում է, որ մենք գումարներ էինք բաժանում, տներ էինք գնում, մեքենաներ էինք նվիրում, դա կեղծ է, չի համապատասխանում իրականությանը։ Իմ ընտրվելուց հետո որևից է մեկին մենք վարկ չենք տվել, որևից է բնակարան չենք գնել, որևից է մեքենաներ մենք չենք նվիրել։ Չէ, մինչև ձեր պաշտոնավարումը։ Մինչև իմ պաշտոնավարումը, ճիշտ ասած, կատարվածի վերաբերյալ ես չեմ հասցրել ծանոթանալ, որովհետև մենք ես ունեցել եմ շատ կարճ ժամանակահատված և… Ես դուք պետական նախարար եք և մինչ այդ էլ բավականին բարձր պաշտոններ եք զբաղեցնում, բնականաբար տեղյակ էիք երկրում տիրող իրավիճակին։ Տեղյակ է երկրում տիրող իրավիճակին։ Խոսակցություններին նաև։ Այո, տեղյակ է, իհարկե, ուղղակի նաև որպես պետնախարար ես կարճ ժամկետով եմ պաշտոնավարել և հիմնականում զբաղված էինք բնակչության հումանիտար իրավիճակը թեթևացնելու ուղղությամբ։ Մենք պարզապես չունեինք սովորական հաց և այդ ալյուրի պաշարները ձեռքբերելու ուղղությամբ մեծ աշխատանք էր իրականացնում և ընդհանրապես սննդով ապահովելու համար մեր բնակչությանը։ Ինչ վերաբերվում է այդ գործարքներին, եթե դրանց մեջ կան ֆինանսական խախտումներ կամ ընդհանրապես հանցակազմ է պարունակում այդ գործընթացները, ես կխնդրեի համապատասխան
հաղորդագրություն եւ պատրաստ եմ ինքսել դրա մասին համապատասխան հաղորդագրություն տալ եւ տալ հնարություն իրավապահ մարմինները դրանով զբաղվեն եւ պարզեն բոլոր իրողությունը։ Ինչ վերաբերվում է նաեւ այն հարցադրմանը, որ փաստաթղթեր են վառվել եւ ոչնչացվել են հետքերը, դա իրականությանը եւս չի համապատասխանում։ Մենք ունենք էլեկտրոնային բոլոր կրիչները եւ ծրագրերը, որոնք պահպանում են բոլոր այն անձանց տվյալները, ովքեր օգտվել են հիմնադրամներից, այլ վարկային կազմակերպություններից, և բոլոր պարտավորությունների վերաբերյալ մենք ունենք տեղեկություններ։